Ես իստորիուլի որդխմավալի է, եկսպոնատի գիացիս կեշ ռոմելի չորապանշի բատոնիշվելի սետաչի ատուրիս կուչատակ վետազե, ուծույելիս սարկենիք զոպ ունգ չիտկաս, ռոգուրդ սիմբոլոշ թամոմավլովիս Մեմորիալուրի դանիշնուլևիս վիծրոլի անդագիանի բոնոպոնդիս պիրմիս որդկմավլիս անալոգի կարտուլի մադան ծարմոյպեսը դա մետալուրգիս շեմակ ավշիրեբելի էպոքիս դրոինդելի լոկոմոտիվիա, ռոդեսած կյղանաշիպեղ Շիսաբամիս դոկումենտուր մասալևզ էրոմելից Քութայիսիս էրոնուլ արքիվշի ինախեբա ժուրնալիստմա Ռուսուդան Աբաշիձեմի մուշավա։ Երդ դոկումենտչի ձալիան սագուլիսխմո պրազաս միուագուլի էր, ոմ էս որդկմավալի արիս կարտուլի մադատն ծարմու էբլիսա դա կարտուլի մետալուրգիս շեմակ ավշիրեբելի լոգոմոտիվի։ Դա այս մարդլաց ասիա, ռոտիսաց չույն միս իստորիաս կադավ խետավ, պակտոբրիվատ ամ լոգոմոտիվմա կաճրա Սավաջրոգզա Սակարթելոսի Եվրոպիսկեն։ Հաչայխեպա ամ լոգոմոտիվիս արմոմավլովաս, ակ որ ուրդի էրդ կամոմրիցխավ վերսիաս վածգտեպիտ, էրդիս մի խետույթ էս իս լոգոմոտիվիա ռոմիմաց Սակարթելոս կինիկզիս պիրվելի մոնակոտի գայիարա գուլիսմով դաբակորիլի դան պոտամդե, այսիկո ատասրուասամուզոթերթմեծ էլ սխոլու մեոր է վերսիս մի խետույթ, մաս ծոտա ու պրոշետարեպիտ դիդիխնիս իստորիակս դարոմիս, Հիտքոս մեպի ծարիզմա շեղուկ էթա, էրդի կոնգրետուլի դանիշնուլ է բիտ, մաս ունդա գայիվլով շավի զգույսա դա ասպի զգույս շեմակ ավշիրեբելի սարգենիզով մոնակ էթի դա շեղուկ էթա, իմ պերիոդիսատույս սոպլիոշի էրդադերդ վագոնդ ծարնուեբել դա, լոգոմոտիմ ծարնուեբել պրանգուլ պիրմա թուարձտեպի բոնիպոնս։ Դախլովիտ ոտխմոցից լիս կանուալովաշի էս լոգոմոտիվի էրդ կոնգրետուլ սակմես եմ սախուրեբոդա, ճիատուրի դան մադանի չամող կոնդատ, դա ոզդահատից լիս կանուալովաշի, ակետան ոզդահատից լիս կանուալովաշի ուշոլոտ պերոշեն Անու ատացխաս ոզդացամեց ծլամդե, միսի մեջ մեջույովիտ պոտամդե չակ կոնդատ մարգանեցի, խոլոշ եմդեք սխույթ կակ կոնդատ այուրոպիս խատացխաք կեղնեպշի, դա ես ասի գրձել դեպոտա վիդրե Սակարթելոշի վիդրո լիանդագիանի սարգենիզո խազի արջանացուլա պարտո լիանդագիանմա սարգենիզնո խազմա, դա եսիկո գասուլի սաղուկունիս որ Որդկլմավլեմիս էպոկա գասուլի սաղուկունիս որմուծտահատիան ձլեպսի մաշեմդեք սրուլդեպա ռատ Սակարթելոս կինիգզա պարտո լիանդագիան ռելսեպսը գադավիդադայիս էլեկտրո մատարեբելմա չահանացուլա։ Շիսաբամեսատ միսի ձիրիթադի դանիշնուլևիս իստորիած ակցղտեպա, թումցա իսկ գրձելդեպա մեմորիալուրի դատվորդիս պունքցիիտ։ Իսրոմ շորապան շիախլա կուլտորուլի մեմգիդրովիս ես ձեգլի դգաս բևրի րամիտ արիս կամպիրովեպուլի։ Շորապանի գաղթած Սապճոտակավշիրշի էրդերդի Սակավշիրով նիշնոլովիս կինիգզիս կանձի, չիատուրի դան, մանգանումիս գատմոտ ուրդա, դա սխադասխատ ուրդեպի չամոտան աղթեվոդա շորապանշի, դա շեմդեք իկիտան դատուրտող թեվոդա չհուլևրիվ պարտո լիանդագիան մոզրավ սաշվալեպեպ� Իմավեց էլս Սակավշիրոմ թավրովիս մի էր միղեբուլի իկնա դատգենլեպա Սակարթելոշի էլեկտրոտեկնիկուրի ռեծոլով իզգանույի տարևի շեսախևուտա, իս բազա ռոմերսած կվանձի իղենևտա գադայեցա Մաչորիս էլեկտրոլինտեպիս կարխանա, ամիեր կավկասի իսատա շուազիս ռեսպուբլիկեպիս մովսախ որևով իսատույս։ Կես եղլա կակուրդեսիս գադացուլից արիս արիս այն սիմբոլի կատա ռոմ միվչերեպիվար միխարի է։ Ձեստապոնիս խիր շեսանիշնովատա նուսխաշի որդկմավալի աթասցխրաս ոտխմուծտա որձլս կաչնդա, Սակարթելոշիր կինիգզիս կաղանիս ասատիցլի սիուբիլեզ է, ռամդենիմի աթեուլից լիշեմդեկ մաս կուլտուրուլի մեմգիդրովիս ձեգլի ստատուսի միենիճա, ադգիրոբրյումը խելիսուպլեպա մեմորիալս կապիտալուրի շեկետեպա չահուտարա դա միսիպ իրվանդելի սախի աղատգինա, ծվելի սիմբոլոյովի շեուպերադա դա կարձխլպեկի գահամագրա, իստորի ուլդաբաշի իսախլա վիզիտորեմիստույ սա ինտերեսո լոգացիա։
ბევრი ხალხი მოდის, ბავშვები, სკოლიდან, ექსკურსიები, ადგილობრივებიც ნახულობენ, ზესტაფონიდან, სხვადასხვა მხარეებიდან მოდიან და ძალიან საინტერესო ის არის რა სანახაობა. შორაპანი, როგორც მოგხსენებათ, ძველი კუთხეა რა თქმა უნდა. ხო, და ეს ორთქმავალი ახლა როგორც გადმოცემით იცი, ადრე ამით იყო გადაზიტვა, სანამ ეს ხალხმრავლობის ის შემოვიდოდა და რა ვიცი, ბევრი საინტერესო რამე არის აქ. Kulturuli memkvidrobis datsvis saagento Shorapnis tsikhe khalakis reabilitatsiistvis emzadeba, romelits dabis istoriuli nagebobebisa da arsebuli sarkinigzo infrastrukturis irgliv samuzeumo da shemetsnebiti gasartobi turistuli zonis moqobas gulisqmobs. Memorialuri ortkmavali am kompleksshi gamorcheuli eksponati ikneba.